Ցայնը տրվում է տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնի համար առաջադրված պատգամավոր Արմեն Գևորգյանը։ Բարև ձեզ։ Սիրելի հայրենակիցներ, 8-րդ գումարման ազգային ժողովի վերաբերյալ արդեն իսկ քաղաքական գնահատականների պակաս չկա։ Իմ կարծիքով այս գումարման աշխատանքից է շատ առումով կախված, արդյոք Հայաստանը կշարունակի լինել լիարժեք, անկախ և ինքնիշխան պետություն։ Խորհրդարանական կառավարման համակարգում չափազանց մեծ է ազգային ժողովի մշտական հանձնաժողովների դերը, օրենսդրության մշակման հարցերից մինչև արտաքին կապեր և լիարժան խորհրդարանական վերահսկողություն։ Կցանկանայի ներկայացնել տարածաշրջանային համագործակցության ու եվրասիական տնտեսական ինտեգրման հարցերի առաջընթացը իմ մի քանի պատկերացումներ։ Առաջինը. 44-օրյա պատերազմը փոխել է Հարավային Կովկասի անվտանգային դիմագիծը և աշխարհաքաղաքականությունը։ Պատերազմի հետևանքները փոխել են Հայաստանի ու Արցախի տեղն ու դերը այս ճարտարապետության մեջ։ Զգալիորեն թուլացած ու անվտանգային լրջագույն խնդիրների շեմին գտնվելով, հայ ժողովուրդը այնուամենայնիվ պատմականորեն վիճարկված է ապրել այս հողի վրա ու այս տարածաշրջանում։ Հարևաններին ընտրելու հնարավորություն տրված չէ։ Մենք այստեղ ապրում ենք դարերով և պետք է շարունակենք ապրել և արարել։ Դրա համար անհրաժեշտ է արժանապատիվ խաղաղություն և գրագետ տարածաշրջանային համագործակցություն, որի միջավայրը նոր իրողությունների ձելնելով պետք է մեր պետությունը կառուցի իր ազգային անվտանգության շահերի խորը գիտակցմամբ։ Հաջորդը. Հակիրճ նշեմ, թե ինչպես են պատկերացնում համակեցությունը այնպիսի բարդ տարածաշրջանում, ինչպիսին Հարավային Կովկասն է։ Մեր տարածաշրջանում խաղաղությունը պետք է լինի արժանապատիվ և երկարաժամկետ։ Տարածաշրջանում զարգացման հնարավորությունները պետք է բոլորի համար լինեն շահավետ։ Տարածաշրջանի բոլոր դերակատարների շահերը պետք է լինեն համարժեք, պատմականորեն հիմնավորված և դրական։ Մենք ինքներս պետք է պատասխանենք նաև 3 հարցի։ Կարող է արդյոք Հարավային Կովկասը դառնալ խաղաղության և համագործակցության գոտի։ Հնարավոր է արդյոք այս տարածաշրջանը դարձնել ընդհանուր տնտեսական շուկա։ Կարող է արդյոք Հայաստանը հանդես գալ տարածաշրջանային համագործակցության նոր նախագծերի նախաձեռնությամբ։ Եվ 3-րդը, ունի Հայաստանը բավարար հնարավորություններ տարածաշրջանային համագործակցությունը խթանելու համար։ Այս հարցերի բոլոր պատասխանները պետք է պարունակեն 3 կոմպոնենտ. պրագմատիզմ, հայրենիքի զգացողություն և պատասխանատվություն։ 3-րդը, սա Կովկասն է, այստեղ կարելի է փիլիսոփայել ազատականության, բաց լինելու, կյանքի նոր իմաստի և տիեզերքի մասին։ Սակայն պետությունների միջև հարաբերությունները կառուցվում են ուժի, ազգային տնտեսության ու արտադրողի պաշտպանության խիստ կանոնների վրա։ Մենք տեսնում ենք, որ այսօր Հայաստանը գտնվում է ուժեղ ճնշման ներքո, բացելու տարածաշրջանային հաղորդակցության ուղիները։ Եթե ներկայումս առկա միտումները շարունակվեն, ապա Հայաստանի տարածքում բախվելու են բազմաթիվ արտաքին խաղացողների շահեր։ Այսպիսին է իրականությունը, որը մեզ համար ձևավորում է նոր երկարաժամկետ ռիսկեր։ Այս իրականությունն էլ ավելի չբարդացնելու համար մենք պետք է գործենք բաց և թափանցիկ։ Եվ օրինակ պետք է պարզ դառնա, արդյոք ռեգիոնալ ապահովշրջափակման հարցով արտաքին ուժերի հետ կան դեռևս չհրապարակված պարտավորություններ կամ խոստումներ։ 4-րդ. Տեսանելի է, որ որոշում է կայացված տարածաշրջանում ապահովշրջափակել բոլոր կոմունիկացիաները։ Նույնիսկ այդ իրողության պայմաններում կարող ենք փորձել ձևավորել Հայաստանի ու Արցախի շահերի համար նպաստավոր օրակարգ։ Օրինակ խնդիր դնենք Հայաստանը դարձնել տարածքի երկիր։ Եթե վերոնշալի շուրջ գործող իշխանությունները արդեն իսկ ունեն պարտավորություններ ու գնալու են այդ ճանապարհով, ապա խորհրդարանի խնդիրն է օգտագործել առկա ողջ գործիքակազմը այդ գործընթացի հետևանքները մեղմելու և հայ ժողովրդի համար ավելի բարենպաստ դարձնելու, իսկ անհրաժեշտության դեպքում նաև վտանգավոր միտումները կանխելու համար։ Պատմական հնարավորություն կա մաս դառնալ այսպես կոչված հյուսիս-հարավ հաղորդակցման միջանցքին։ Քաջարանի թունելի կառուցումով
հյուսիս հարավ ճանապարհի հարավային հատվածի ակտիվացմամբ աշխատանքների։ Վերջապես անհրաժեշտ է ուժերի լարումով անցնել գործնական քայլերի ու ակտիվացնել Իրանի հետ ազատ առևտրի ռեժիմի գործնականացումը։ Հատկապես Սյունիքի մարզում այս ծրագրերի գործնական մեկնարկը ուժեղ ուղերձ է լինելու առայն, որ Հայաստանը իր տարածքների տերն է։ Նման բոլոր գաղափարները հարկավոր է անպայման տեղավորել գլոբալ համագործակցության եւ աշխարհում առևտրային գործընկերության զարգացման Չինաստանի կառավարության 1 գոտի 1 ճանապարհ գաղափարի շրջանակներում։ Դրա հետ միաժամանակ Հայաստանը կարող է եւ պետք է աջակցի հաղորդակցության զարգացման բոլոր նախագծերին, որոնք կարող են նպաստել տարածաշրջանում տնտեսական կապերի զարգացմանը։ Օրինակ, Ռուսաստանի եւ Վրաստանի միջև թունելի շինարարությունը, ձմեռվա եղանակին տրանսպորտային հաղորդակցության անխափանությունը ապահովելու նպատակով։ Պետք է շարունակել աշխատանքը Վրաստան-Հայաստան-Իրան էներգետիկ միջանցքի ձևավորման ուղղությամբ, արդիականացնել գործողները եւ կառուցել նոր էլեկտրամատակարարման գծեր, նոր գազամուղեր, առավելագույնս ներդաշնակեցնել մեր երկրների էներգետիկ համակարգերի աշխատանքը։ Հայաստանում արտադրվող ավելցուկային էլեկտրոէներգիան այս միջանցքով արտահանել տարածաշրջանի այլ երկրներ։ Այս համատեքստում վերադառնալ էլեկտրոէներգիայի գեներացման գործող աղբյուրների արդիականացման եւ նոր աղբյուրների ստեղծման թեմային, այդ թվում Իրանի սահմանի հետ միասին։ Բացի այդ, մենք պետք է հանդես գանք տարածաշրջանում հեռահաղորդակցության ենթակառուցվածքների զարգացման, օրինակ կապի նոր մայրուղիներ ստեղծելու եւ եղածներ ընդլայնելու համար։ Դա անկասկած կմեծացնի մեր երկրներում տեղեկատվական տեխնոլոգիաների եւ նորարարությունների զարգացման հնարավորությունները։ Կարելի է մտածել այն մասին, թե ինչպես տարածաշրջանում համագործակցության թվային նոր հարթակ ձևավորել։ 5-րդ. Մեր պատկերացմամբ Ռուսաստանի համար Հայաստանի հետ հարաբերությունները շարունակում են ունենալ ռազմավարական դաշնակցային նշանակություն։ Տեսանելի որոշակի անվստահության մթնոլորտը երկու հարաբերություններում պետք է հաղթահարվի նաև միջխորհրդարանական կապերի ակտիվացման շնորհիվ։ Ռուսաստանը ԵԱՏՄ տարածքի առաջատար պետությունն է եւ մեր ռազմավարական դաշնակիցը, ում հետ ինտենսիվ աշխատանքի արդյունքում մենք կարող ենք բարձրացնել ԵԱՏՄ-ում Հայաստանի անդամակցության արդյունավետությունը։ Խոսելով ԵԱՏՄ-ի մասին, իմ կարծիքով հանձնաժողովի առաջիկա աշխատանքը պետք է կենտրոնանա 3 հարցերի շուրջ։ Նախ պետք է վերհիշել մեր ակնկալիքները այս ինտեգրացիոն կազմակերպությունից եւ գնահատել ձեռքբերումները, ապա վերլուծել առկա բացերը եւ խնդիրները, վերջին տարիներին արված աշխատանքի ծավալներ ու արդյունքները։ Առաջնային այս աշխատանքի ավարտին մենք կարողանանք տարբեր հանգամանքների համադրմամբ հասկանալ ներկա հնարավորությունները ու ուրվագծել հեռանկարային ուղղությունները։ Եվրասիական ինտեգրման ուղղությամբ տնտեսական հարաբերությունները պետք է ունենան քաղաքացիների համար տեսանելի եւ շոշափելի արդյունքներ։ Այսօր կցանկանայի հիշատակել մի քանի ուղղություն, որոնցով մեծածավալ անելիք եմ տեսնում նոր կարգավորումների առումով։ Առաջինը՝ դեպի Ռուսաստան եւ ԵԱՏՄ այլ անդամ երկրներ մեկնող աշխատանքային միգրանտների համար միգրացիոն կանոնակարգերի պարզեցում ու աշխատանքային իրավունքների պաշտպանություն։ Երկրորդ՝ Վերին Լարսի Մաքսային անցակետով Հայաստանից դեպի ԵԱՏՄ տարած մատակարարվող ապրանքների համար կանաչ միջանցքի լիարժեք գործունեություն։ Այս քննքի լուծումը հնարավոր է, այդ թվում Վրաստանի տարածքով տարանցիկ փոխադրամիջոցների վրա էլեկտրոնային կնիքներ տեղադրելու նախագծի իրականացման միջոցով։ Փաստացի հայկական ապրանքների համար ապրանքների անարգել տեղաշարժի իրավունքը լիովին չի իրացվում։ Երրորդ, ավելացված արժեքի հարկով կրկնակի հարկման քննքի լուծում, հատկապես փոքր եւ միջին բիզնեսի համար, քանի որ մի շարք հայկական կազմակերպությունների մի մասը ավելացված արժեք են վճարում, ինչպես Ռուսաստանում, այդպես էլ Հայաստանում։ 4. Հայկական արտահանողների համար խոչընդոտների նվազեցում։ 5. Մենք տեսնում ենք, որ վերջին տարիներին Թուրքիան վարում է ոչ ադեկվատ քաղաքականություն, որն իհարկե նոր հանգրվանի է հասել 44-օրյա պատերազմի արդյունքներով։ Կարելի է ենթադրել, որ հաջորդիվ Թուրքիան փորձ է անելու տարածվել ԵՀՇ-ի ԱՊՀ անդամ թուրքական պետությունների, ձևավորելով ինչպես հակառուսական, այնպես էլ հակահայկական դաշինքներ։ Մենք պետք է սթափ եւ համարժեք գնահատենք երկրում թուրքական կապիտալի հնարավոր ընդլայնման
նպատակահարմարությունն ու ռիսկերը ազգային անվտանգության տեսանկյունից։ Մենք պետք է ունենանք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման մեր սեփական պրագմատիկ օրակարգը, հիմնված հայության անցյալ և ապագա սերունդների առջև պատասխանատվության անկեղծ զգացման վրա։ Այս իրավիճակում ավելի արժանապատիվ և ազնիվ կլինի խոսել այն ծրագրերի շարքի մասին, որոնք կողմերի համար հավասարապես կարևոր են։ Մասնավորապես, տրանսպորտային սխեմաների վերականգնում, որոնք գործում էին նախքան 1993 թվականին հայ-թուրքական պետական սահմանի փակումը։ Էներգետիկ համագործակցության հարցերը։ Մեզ համար դա առաջի հերթին ավելցուկային էլեկտրոէներգիան արտահանելու և որպես հետևանք բոլոր գոյություն ունեցող գեներացիոն հզորությունները գործարկելու ու նորերը կառուցելու հնարավորություն է։ Եվ վերջապես, սահմանային ջրային ռեսուրսների շուրջ համագործակցության հարցերը, այդ թվում հայ-թուրքական պետական սահմանագծի երկայնքով նոր ջրամբարների կառուցման վերաբերյալ, ինչը նոր հնարավորություններ կստեղծի Արարատյան դաշտավայրը անխափան ոռոգման ջրով ապահովելու համար։ Թուրքիայի և Ադրբեջանի հետ առևտրատնտեսական հարաբերությունների կարգավորման համատեքստում նպատակահարմար է ավելի ինտենսիվորեն դիտարկենք հյուսիսային ուղղությամբ երկաթուղային հաղորդակցության վերականգնման հնարավորությունը, այսպես կոչված Ղազախ, Իջևան, Դիլիջան, Վանաձոր, Գյումրի, Կարս ուղությունը։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի հետ, ապա առկա են դեռևս անհաղթարելի այնպիսի խոչընդոտներ, ինչպիսիք են հայ գերիների, պատանդների ու այլ պահվող անձանց առկայությունը այդ երկրում և նրանց նկատմամբ բռնությունները։ Մայիսի 12-ից ի վեր Հայաստանի սահմանային որոշ շրջանների շարունակական օկուպացիան, հրադադարի ռեժիմի պարբերական խախտումները, Հայաստանի տարածքների նկատմամբ անթակուց նկարտումները և այլն։ Այս պայմաններում ընդհանրապես իրենց հետ համագործակցության կամ բարենպաստ ինչ-որ ծրագրերի մասին խոսելը դառնում է անիմաստ։ Քանի որ այսօր հնարավորություն չունեցա արտաքին քաղաքականության հետ կապված արտաքին հարաբերությունների հանձնաժողովի մասով որոշ նկատառումներ ներկայացնել, եթե դեմ չեք, այս պահին ընդհանուր առմամբ ներկայացնեմ 3 նկատառում։ Մեր արտաքին քաղաքական օրակարգը սահմանելիս հարկավոր է ընդունել այն իրողությունը, որ ցավոք սրտի հայ հասարակության մի զգալի մասը սկսում է ընտելանալ այն իրողությանը, որ իր փոխարեն ինչ-որ մեկը պետք է լուծի իր խնդիրները, պաշտպանի իր հայրենիքը, իր փոխարեն որոշի իր պետության սահմանները և պաշտպանի դրանք։ Պետք է գիտակցենք, որ մեր ավանդական դաշնակիցները մեզ պաշտպանելու անսահմանափակ ռեսուրսներ չունեն։ Նրանք այս տարածաշրջանում ունեն սեփական ազգային շահերը, և դրանք եթե անգամ սկսվում են Հայաստանում, ապա չեն վերջանում Հայաստանում։ Հաջորդը, մենք պետք է հաշվի առնենք, որ Ռուսաստանը ելնում է նաև այն իրողությունից, որ մեր երկրում ձևավորվել է և շարունակում է գործել հասարակական քաղաքական կազմակերպությունների և ԶԼՄ-ների բավականին կուր արևմտամետ ցանց, որը իր բնույթից և ֆինանսական աղբյուրներից ելնելով վարելու է հակառուսական քաղաքականություն։ Եվ երրորդը, նոր տարածաշրջանային ենթակառուցվածքային նախագծեր, այսինքն գազամուղեր, նավթամուղեր, երկաթուղիներ և այլն, իհայտ չեն գալու։ Դժվար թե թուրքական կոալիցիան ցանկանա, որպեսզի հայկական բյուջեն լրացուցիչ եկամուտներ ստանա։ Մեզ առաջարկելու են միայն այն նախագծերը, որոնք առաջին հերթին ձեռնտու են թուրքերին, օրինակ Սյունիքի տարածքով միջանցքների տրամադրումը, վերջիններից տրանսպորտային հաղորդակցությունը հեշտացնելու նպատակով։ Այս իմաստով ես կարծում եմ, որ քննարկվող հանձնաժողովի գործունեությունը բավականին կարևոր է և կարող է իր էությամբ, աշխատանքի ոճով և մեխանիզմներով նպաստել տարածաշրջանում համագործակցության նոր օրակարգ ձևավորելու, եվրասիական երկրների հետ կապերի ակտիվացմանը, և մեր պետական ազգային շահերի հետևողական պաշտպանությանը, ինչպես նաև խորհրդարանական դիվանագիտության աշխուժացմանը։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Հարցերի համար հերթագրումը կանենք ընդմիջումից հետո, ընդմիջում 30։ Ինչպես։ Հարգելի գործընկերներ, ընդմիջում 30 րոպե, կվերադառնանք ընդմիջումից հետո։